Այս տարվա վերջին կիրակին ևս երկրի ղեկավարը սկսեց պատարագի մասնակցությամբ։ Նիկոլ Փաշինյանը իր մեկնաբանությամբ հոգևոր նորոգման կարգի մեկնարկը տվեց Հովհաննավանքից, տարին ամփոփում է Գառնիում։ Այստեղ էլ հավատացյալների մեծ բազմություն էր հավաքվել Սուրբ Աստվածածին եկեղեցու բակում։ Եկել էին հաղորդակցվելու պատարագին ու իրենց մասնակցությամբ հաստատելու, որ հոգևորականը չի կարող ժողովրդից ու Աստծուց բացի ծառայել այլ նպատակների։ Հոգևորականները եթե ճիշտ շարժվում են, լավ կլինի, բայց հոգևորականները ճիշտ չեն շարժվում։ Եկեղեցական դիմակ է, որ ժողովուրդը աճույքով է տան եկեղեցի, պատարակներին մասնակցեն։ Հոգևորականները քաղաքականությամբ պետք է չզբաղվել։ Եկեղեցին մնում է եկեղեցի։ Մարտի 1-ին տեսակ ինչ կատարվեց։ Բայց եկան կանգնեցին ժողովրդի կողքին, գնացին կանգնեցին Ռոբերտ Քոչարյանի կողքին։ Ով այսօր ինչ արել Ռոբերտ Քոչարյանը։ Դրանք ամբողջ մեր այս երկիրը թալանել են, այսօր սննկացրել են, աղքատացրել են։ Վարչապետին ուղեկցում էին նաև կառավարության անդամներ, արտաքին հետախուզության ծառայության պետը, իսկ պատարագին ներկա են նաև Կոտայքի թեմի առաջնորդ Առաքել arczepiskopos Քարամյանը եւ Բալթյան երկրների հայոց թեմի առաջնորդ Վազգեն arczepiskopos Միրզախանյանը։ Կան հարյուրավոր հոգևորականներ, որոնք ավելի մեծ արժանիք ունեն կաթողիկոս դառնալու, քան այդ աթոռին գտնվող անձը։ Էկոնոմիկայի նախարարի կարծիքն է։ Այդ մարդը չի կարող լինել վեհարանում եւ չի կարող լինել կաթողիկոս, ինչպես օրինակ չի կարող լինել, ենթադրենք, ոչ Հայաստանի քաղաքացին падգամավոր կամ երկքաղաքացին չի կարող լինել падգամավոր կամ ռեզիդենտության շեմ կա կամ օրինակ բարձրագույն կրթության շեմ կա որոշ դեպքերում։ Այսինքն այդպես ինչպես մնացած բոլոր օրենքները, որոնք որ բոլոր մեր վրա ազդում են, ստացվում է, որ եկեղեցին ունի կանոններ, այդ կանոնները աշխատել են շատերի համար, բայց ինչ որ խմբի մարդկանց համար կամ ինչ որ մի հոգու համար չի աշխատել։ Այդպես չի կարող լինել, հետեւաբար այդ մարդը պետք է լքի վեհարանը դա եւ սա հանուն հայ առաքելական սուրբ եկեղեցու է։ Մինչև պատարակը վարչապետը ակնկալիք էր հայտնել այն մասին, որ Կտրիչ Ներսիսյանի անունը չի հնչի նաև Գառնիում անցկացվելիք պատարակի ընթացքում։ Արդյոք նման խոսակցություններ եղել են, իսկ սկզբանե հարցին կառավարության անդամը պատասխանեց։ Ընդհանրապես կարձնագրեմ այն փաստը, որ այն պատարակներին, որտեղ մենք մասնակցել ենք եւ հանրապետության վարչապետը մասնակցել է, այդ պատարակներին ձեր իշտակած անձնավորության անունը չի նշվել եւ կարծում եմ այդպես է, որովհետեւ Կտրիչ Ներսիսյանը այլևս ամենայն հայոց կաթողիկոս չի եւ հետեւաբար ծիսակարգում հիշատակում պիտի չլինի։ Մենք ունենք տեղեկատվություն, որ Կտրիչ Ներսիսյանը եւ իր շրջապատը ահաբեկում են քահանաներին, եկեղեցականներին եւ կարգալույծ են արել իրենց որոշ գործընկերների եւ մեր եկեղեցու մեծ մասը, բացարձակ մեծամասնությունը հասկանում է, որ Կտրիչ Ներսիսյանը պետք է լքի վեհարանը։ Պարզապես կան մարդիկ, որոնք որ որոշակի զգուշություն են ցուցաբերում, դրա պատճառը իրականում նաեւ այդ ահաբեկչական մթնոլորտն է, որը գալիս է այդ մարդկանց կողմից։ Իսկ պատարակի ժամանակ հնչեց առակը, որն ուսուցանում է չվախենալ։ Ամենասարսափելի, ամենավատ հետևանքներով զգացումն է վախը։ Վախը քրիստոնեության հետ կապ չունեցող իրականություն։ Մանավանդ մեր օրերում եւ հաճախ սուտը ներկայացվում է որպես ճշմարտություն եւ այդ ամենը քողարկվում է վախի եւ նմանատիպ զգացողության մեջ։ Վարչապետի մասնակցությամբ առաջին պատարագից մինչև հիմա եկեղեցում հոգևոր նորոգման ընթացք եղել է, համոզված են նաև իշխանության ներկայացուցիչները, որոնց համար ևս այս պատարակները լավ հնարավորություն են ճանաչելու հայ առաքելական եկեղեցու խորհուրդները, գնահատելու ժողովրդի ու եկեղեցու կապը։ Քաղաքացիների ճնշող մեծամասնությունը վստահ է, որ եկեղեցում կան խնդիրներ եւ այդ եկեղեցում առկա խնդիրներին պիտի լուծում տրվի եւ ուրախ եմ, որ նաեւ եկեղեցում այս մասին արդեն խոսակցություն կա եւ 10 եպիսկոպոսները, ովքեր այս օրերին հալածանքների են ենթարկվում, իրենք էլ այս գործի եկեղեցում մաքրության գործընթացի առաջամարտիկներն են եւ ես ողջունում եմ իրենց խիզախ քայլը եւ վստահ եմ, որ իրենք քաղաքացիների աջակցություն ունեն եւ հաջողվելու է եկեղեցին մաքրել այն հոգևորականներից, եթե կարելի է իրենց հոգևորականներ անվանել, ովքեր եկեղեցին պղծում են եւ ովքեր քաղաքացիների հավատը եկեղեցու հանդեպ պակասեցնում են։ Ամեն անգամ, երբ մենք մասնակցում ենք նորոգման պատարակներին, մենք ինքներս տեսնում ենք, որ բազմաթիվ քաղաքացիներ են ավելի շատ գալիս եւ մասնակցում այս նորոգման պատարակներին եւ այն 10 եպիսկոպոսները, որ միացել են եկեղեցու նորոգման գործընթացին,
ամենավատ ձևով թիրախավորվելը մենք նրանց եւս տեսել ենք։ Ես ուզում եմ նշել, որ որևէ մեկը չի կարող հայ առաքելական Սուրբ եկեղեցու անվան հետ խաղալ եւ շարունակել իր գործունեությունը։ Իշխանության ներկայացուցիչները վստահ են, համբերատարությամբ ու հանդուրժողականությամբ եկեղեցու նորոգման գործընթացը կհասնի իր տրամաբանական ավարտին։ Վարդուհի Արզումանյան, Սեյրան Անտոնյան, Սևան Գևորգյան, Կիրակ Նորյալ լուրեր։